Հիմի քաղաքական ուժեր կան, որ ասում է խեղդվող փրփուրներից է լա ձերկցում։ Քաղաքական ուժեր կան, որ քաղաքական բանի խեղդվելու պրոցեսի մեջ են, հիմա փրփուրներին էլ են ձերկցում։ Շատ լավ, եթե պետք է իրան ձերկ մեկնել, որ իրանք չխեղդվեն, իրանք պետք է այնպես պահեն հանրության հետ իրենց հարաբերությունները, այնպես կառուցեն, որ դա ավելի չահակնանա։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Եվ ուրեմն բազմազավակ ընտանիքներին մենք պետք է ոչ միայն սոցիալական օգնություն տրամադրենք, այլև ամենակարևորը մրցունակ կրթություն ստանալու նրանց երեխաների իրավունքը ապահովելն է, եւ սա պետական պարտավորություն է, ուզում եմ արձանագրեմ, սա ուղիղ պետական պարտավորություն է, եւ մենք պետք է այդ պարտավորությունը կատարենք, եւ սա աղքատության հաղթարման միակ ճանապարհն է։ Այսինքն աղքատության հաղթարման ճանապարհը աշխատանքն է, իսկ աշխատանք ունենալու ճանապարհը, պատշաճ աշխատանք ունենալու ճանապարհը, պատշաճ կրթությունն է։ Եվ ես հույս ունեմ, որ մեր երեխաներին այս ուղերձը կհասցնի։ Ինչու եմ ասում երեխաներին։ Որովհետև մեր ավակ սերնդի շատ ներկայացուցիչներ ասելու են, մեկը մեջքն է կարևոր, այ բաննա կարևոր, ծանոթն է կարևոր, մեջքն է կարևոր։ Ա պետք է կարենաս խափես, պետք է կարենաս ֆրցնես, պետք է կարենաս շուստրություն անես, պետք է կարենաս շողոքորթես, այդ է կյանքի ճանապարհը։ Ոչ, սիրելի երեխաներ, դա կյանքի ճանապարհ է, որը ձախողվեց 2018 թվականին, որը պարտվեց, որը ոչնչացավ։ Հիմա կյանքի ճանապարհը օրինապաշտությունն է, կրթությունն է, հարգանքն է ուրիշների իրավունքների նկատմամբ, բռնության բացառումն է, սա է կյանքի ճանապարհը։ Եվ մենք այս ճանապարհը ձեզ համար կառուցելու ենք եւ ասֆալտ ենք անելու բոլոր ճանապարհային նշաններով եւ երթևեկության պատշաճ կանոններով։